Պարոն Խաչատրյան, սկսվում է մթերումների շրջանը և գյուղացիներին սպասում են այն արդեն սովորական դարձած բարդությունները, որ իրենց արտադրած ապրանքը իրացման խնդրի առաջ են կանգնելու։ Ինչպես ի վերջո գտնել այդ լուծումը, ինչպես արտադրել, իրացնել և այդ ճանապարհին խնդիրների ու խոչընդոտների չհանդիպել։ Կարծում եմ, այս տարի մեծահոգի գտնվեց գյուղացիների հանդեպ այս տարին։ Նախ գարնանային ցրտերը, հետո ամբրանային կարկուտը վերքի հիմնական մասը ոչնչացրեց և գյուղացիներից շատերին ազատեց այդ ձեր ասաց հոգսերից։ Ձեր ասաց հոգսերից, շատ հոգսերից ազատեց և այսօր այն իրավիճակն է ստեղծվել, երբ կարծես թե մթերման խնդիր չունենք։ Առ այսօր մթերման խնդիր, պրոբլեմ չունենք, որովհետև կրկնում եմ, շատ մեծահոգի գտնվեց բնությունը գյուղացիների հանդեպ բավականին։ Վերքի զգալի մասը ոչնչացվեց դեռ վաղ գարնան շրջանում, երբ ցրտահարությունը մի կողմից, այնուհետև վերջերս կարկուտը համատարած համարյա, մարդիկ համարյա ոչինչ չունեն, զրկվեցին իրենց, շատերը զրկվեցին պարզապես իրենց ունեցվածքից և այսօր խոսել, միակ խնդիրը, որ կարող է առաջանալ մթերումների հետ կապված, առաջում չի երևում, դա խաղողն է, որը կարծում եմ կմթերվի, այսօրվա դրությամբ մթերվի է մոտ 85 000 տոննապտուղ բանջարեղ են, ավելին քան անցյալ տարի, արդեն մթերվել է այսօրվա դրությամբ անցյալ տարվա այս ժամանակահատվածի 50 000-ի փոխարեն։ Մթերվել է։ Կարծես թե այդ խնդիրը չկա, այսօր ուրիշ խնդիր կա, մարդկանց մեծ մասը կորցրեց իրենց իր բերքը, կորցրեց իր ապրոստի միջոցը, մարդիկ վարկերի տակ էին, հանձնաժողովներ ստեղծվեց տարբեր, շրջեցին, գնահատեցին և այլ, և այդտեղ կարծես թե աշխատանքները սառեցին։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկեն, գոնե որոշակի չափով հոգսերը թեթևացնելու տուժած գյուղացիների առայժմ չի երևում, խոստանում են, որ ուսումնասիրելուց հետո վարկեր որոշակի ժամանակահատվածով կսառեցնեն և այլը, խոստումը կա, աշխատանքը նույնպես չկա, բայց սառեցնել նախորդ վարկերը, որոնք արդեն ծախսված էին, որոնք չեն կարող վճարել, այսօր առաջանում է մեկ այլ խնդիր, այսօր մարդիկ փող չունեն իրենց այգիները պահպանելու համար, այգին բերք տվես, թե չտվես, նրան ջրել է պետք, նրան բուժել է պետք, մարդիկ փող չունեն իրենց վարկերը վճարելու, մարդիկ բերք չունեն, որպեսի վաճարեն իրենց հողը ջրելու, իրենց այգին ջրելու, իրենց այգին բուժելու ապագա բերքի համար։ Այս վիճակն է, դեմերի այգին սարսապելի վիճակում է, եթե մտեք նայք այդ 40,000 հեկտարանոց այգին խնձոր չկա բացարձակապես, որոշակի ծառեր, որոշակի տերեր, որոնք պարզապես չէին նետել, որոշ ծառերը որոշակի քանակով տակերը մնացել է, բայց հիմնականում մթերման գնացող խնձորներ են, 5-10-20 դրամով վաճարվող խնձորներ, կարկտարված խնձորներ են մնացել, պետք է պարզապես հարց բարձրացվի ինչ-որ չափով օժանդակելու գյուղացիներին, գոնե ջրի վարձը հետաձգվի, չեմ ասում զիջվի, գոնե 1-2 տարով ջրի վարձը հետաձգվի այդ մարդկանց համար, որտեղ բերք չունեն, որ վաճարեն վարկ տան, ջրի փող տան, բուժանյութի փող տան, գոնե բուժանյութերը որոշակի քանակությամբ աջակցեն այդ մարդկանց անվճար կամ հետագայում գոնե վճարելու պայմանով, որպեսի կարողանան մարդիկ այգիները պահպանել ապագայի համար, նման խնդիրներ են։ Չմոռանանք նախագահի այն խոսքը, որ տարիներ ասեց դեմքով թեքվել գյուղն ու գյուղացին և տնտեսության զարգացման հիմքում անկյունակար դարձնել նաև գյուղատնտեսությունը, սակայն այսօր մենք տեսնում ենք, որ իրականում կառավարությունը կարելի ասել թիկունքով է շրջվել գյուղն ու գյուղացին, որովհետև որպեսի գյուղացին կարողանա իր արտադրած մթերքը իրացնել, պետք է գործարանն էլ կարողանա աշխատել և գործարանի համար էլ պետք է ստեղծվի դաշտ, որպեսի լինի նպաստավոր պայմաններ արտադրանքը կազմակերպելու համար։ Այսօր մենք վերջերս եղանք Երասխի գինու գործարանում և տնորենը Թևանյան ռազմիկը հրաժարվեց նոր մթերումներ կազմակերպելու, որովհետև ֆինանսական միջոցն ու վարկային այդ ծանր պարտավորությունները գործարանին դրել է փակուղու առաջ, այսինքն դեռ նախորդ տարվանից մնացած պարտքեր կան։ Իրականում, հա, երբ արդեն վերևից ենք նայում, տեսնում ենք, որ նաև գյուղատնտեսությունը փակուղու առաջ է սկսված հենց հիմքից։ Դուք ինձ հիշեցրեցիք երևի հենց ձեր կողմից տված
նույն հարցը, որին ես պատասխանել էի տարիներ առաջ, երբ հարցրեցի դեմքով դեպի, ինչ տվես դեմքով դեպի գյուղատնտեսությունը, ես ասացի պարզապես գյուղում չգիտեին ինչ կար տանելու, դեմքով շրջվեցին, եկան գյուղի հասնել տարան։ Նույն վիճակն է, տես ասում եք, 31 միլիարդ մոտ խաղող էր հանձնվել, խաղող պտուղ բանջարեղեն հանձնվել էր, խաղող էր հանձնվել անցյալ տարի, մինչև այսօր 800 միլիոնը չի վճարված, 800 միլիոնը, թվում է թե փոքր տոկոս է կազմում, 31 միլիարդի համեմատ 800 միլիոնը դա մոտարապես 1/4-ն է, մոտարապես 4%-ն է մոտարապես, մոտարապես 4%-ը բայց 4%-ի թիկունքում կանգնած են առանձին մարդիկ, առանձին մարդիկ են կանգնած, այսինքն 4%-ը այսօր հնարավորություն չունի վերարտադրվելու, վերաճելու, իր ապրուստը հոգալու, 800 միլիոն մնացել, ի՞նչն է պատճառը, պատճառներից մեկն էլ հենց տնտեսավարման այն մեթոդներն են, հարկային են, քաղաքականությունը, վարչարարական են մեթոդներն են, որոնք պարզապես ճնշում են տնտեսվարողին, ոչ մեկին գաղտնիք չէ, որ մեր տնտեսվարողների մեծ մասը իրենց փասափուս են հավաքեցին, նորմալ տնտեսվարող սուբյեկտները իրենց փասափուս են հավաքում, գնում են Հայաստանից, նույն վերամշակողները, նույն արտադրողները, տնտեսական քաղաքականության հիմքը, հիմքում պետք է այլ պայմաններ, պիտի ազատականացվի տնտեսությունը, առանց մրցակցության, առանց ազատականացման հնարավոր չէ, քվոտավորման ու շրջանում անհասկանալի է, երբեք չի զարգանա տնտեսությունը, ունենք այն, ինչ ունենք, այդ մի քանի տոկոս տնտեսական աճը որոշակի ինչ-որ պայմանների ձելնելով, որ վիճվարությունը գրում ու նկարում է, հիմա էլ ես վերջի հաշվետվությունները չեն տալի, որովհետև Պուտինը մի թիվ էր ասել, հիմա այդ թիվը չհաստատես, կընկնես կրակի մեջ, կընկնես մեծ աղբորը կնեղացնես, այտենց ոնց կլինի, տնտեսության զարգացման միակ երևացողը դա կենսամակարդակի բարձրացումն է, աշխատատեղերի ավելացում, մարդկանց կենսապայմանների բարելավումն է, աղքատության կրճատումն է, եթե չկա մեկը, մյուսը, մնացածը սաղ անիմաստ խոսակցություններ են, պարզապես թվանկարչություն է։ Եվ այս ֆոնին մենք իսկապես չենք կարող չֆիքսել հենց նույն թվանկարչության առումով տնտեսական այդ ուրճացված աճը, օրինակ վերջերս ներկայացվեց, որ Ռուսաստանում արտահանել են իբրև թե 40,000 տոննա լոլիկ, որը կարծես թե բացառվում է, որովհետև Հայաստանը չունի այդքան լոլիկ արտադրելու ներուժ, ում ենք խափում, ինչու ենք խափում։ Շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում, ինձ համար գլխավորը նա չէ, թե ինչքան քանակ են, թող 1000 տոննա, ոչ թե 40,000 տոննա, 400,000 տոննա թող լոլիկ արտահանեն, ինձ այդ մասով հետաքրքրում մի այլ խնդիր, որքան պետական բյուջե մուտքեր են եղել այդ արտահանումից, մենք բոլորս հասկանում ենք այդ ինչ արտահանում է, Թուրքիայից թե ինչ-որ մի տեղից բերել են, վերապիտակավորել են, ուղարկել են Ռուսաստան, լավ են արել, ինչքան է մուտք մտել, այդ մեքենաները, որ գնացել են Հայաստանի ճանապարհներն են քանդել, անցել են, շահագործել են Հայաստանի ճանապարհները, որքանով են շահագործել, որքան մուտք է եղել, այդ եղած փողերով մենք այդ ճանապարհը կարող ենք վերականգնել ու մի քիչ էլ օգուտ ունենանք մեկ այլ տեղ ծախսելու, թե ոչ, ես սրա պատասխանը կուզենամ ստանալ, թող արտահանեն ինչքան կարան, որ երկրից ուզում են բերեն, պիտակները կփոխեն, մեկը կարգը օրենք չկա, բայց թող տանեն, բայց բյուջե ինչքան է մտնում, ինչքան է օգտվել բյուջեն դրանից, այ այդ թիվը եթե ինձ ասեք, ես նոր կասեմ դա վատ է թե լավ, ես չեմ կարողանում այդ թիվը ստանալ, ես չեմ կարողանում այդ հարցի պատասխանը ստանալ, որքան է բյուջե մուտք գործել այդ արտահանման արդյունքում, և նա կծասկի շահագործման ճանապարհների շահագործման ծախսերը, և այլ ծախսեր, ծասկում է, և ինչ-որ բան մնում է բյուջեում այլ ծախսերի համար նպատակաուղված ուղղելու համար, ես կարծում եմ, որ երբ հարցի պատասխանը կստանամ, նոր ես կասեմ այդ լոլիկը լավ էր արտահանեցինք, թե որ, իսկ որ դա մեր լոլիկը հիմնականում չի, մի գուցե և դուք ճիշտ եք, բայց մենք այսօր, ես չգիտեմ, մենք բավականին ջերմոցային տնտեսությունն է մեզ մոտ բավականին զարգացել, մենք մոտ 1200 հեկտար արդեն ջերմոցային տնտեսություն ունենք, որից 300 հեկտարը ապակեպատ, 900 հեկտարը մոտավորապես թաղանթապատ, որից 100 հեկտարը ժամանակակից տեխնոլոգիաներով, հնարավոր է և աճեցնել, բայց պիտի պարզ լինի հասարակության համար պարզապես, ինչ լոլիկ էր,
որտեղից բերվեց, մերն էր, մերը չէր, եթե դրսինն էր, որքան փող տվեց, վերջ-վերջո ասում եմ, լոլիկը արտահանելու համար պետք է բարձվի մեքենա, մեքենան պիտի անցնի ճանապարով, պիտի շահագործվի մեր ճանապարները, դրանք բարձր տարողության մեքենաներ են, ծանրաբեռ մեքենաներ են, որոնք շահագործման հետևանքով բավականին վնասներ են հասցնում ճանապարհներին, որը վերականգնման անհրաժեշտություն ունի, որի համար փող է պետք։ Այդ պամիդորը, որ գնաց հասավ Ռուսաստան, ինչքան փող մնաց հետևից Հայաստանում, որը ճանապարհը վերանորոգենք, մի հատ էլ նոր ճանապարհ կառուցենք, դա եղավ թե ոչ։ Այդ դեպքում ես կարող եմ ասել, դա լավ է թե ոչ։ Այնուամենայնիվ այդ տնտեսական աճի փուչիկ ստեղծելու միտում կա, որտեղից սկսված էլ, հա, կարծես թե վերքը չի բուժվում, այսինքն մենք ներկայացնում ենք առաջընթաց, իրականում ունենք փթախտի ենթարկված սպի վերք, այսինքն մենք չենք արտադրել իրականում այդքան տոննա լոլիկ և բազմաթիվ այլ օրինակներ էլ կարող ենք բերել, որ չկա այդ տնտեսական աճը, մեր գործարանները չեն մթերում, մեր արտահանումը չի կազմակերպվում այնքան, ինչքան որ ներկայացվում են թվերով։ Ինչպես գալ իրականություն, ինչպես խոսել իրական թվերով և իրական փաստերով, որպեսի կարողանանք նաև խնդիրները բուժել։ Որ հնայի ձևավորման ամենաակտիվ մասնակիցներից մեկը վիճ վարչությունն է, որին ես բիճ վարչություն կանվանեի, դրանում մենք բոլորս ենք արդեն համոզված, որ տնտեսության իրական աճ գոյություն չունի, դա երևում է մեր կենցաղում, մեր ինչքան ենք երեք ծախսում, ինչքան ենք կեսոր ծախսում, շատ պարզ բան է, հասկանում ենք, քանի հոգի էր իմ ընտանիքից երեք աշխատում, քանի հոգի այսօր անգործ, քանի հոգի երեք արտագաղթեց, քանի հոգի այսօր արտագաղթում, հասկանում ես, երբ ես թվերի մեջ փոփոխություն չի կատարում, որքան էր երեք աղքատության ցուցանիշը, որքան է այսօր, որքան էր երեք նպաստացողների թիվը, որքան է այսօր, եթե այս ցուցանիշները չեն փոխվում, ոչ մի ձևի չես կարող համոզել, ինչքան ուզում ա վիճվարությունը թիվ նկարի, էխո նկարելով չի, վերջը հալվա ասելով վերանը չի քաղցրանա, հիսա խնդիրը, ինչու են նման ձև ընտրել, ինչու են նման բան, ես չեմ հասկանում, միգուցե հայկական աշխարհ ծրագիրն են իրականում իրականացնում Հայաստանը առանց հայերի, ստեղ պիտի մնան միայն ոմանք, հարկահավաքները, մարմնավաճառները և սպասարկողները, միգուցե։ Գալով կրկին մթերումների խնդրին, գյուղացիներից շատերը նշում են, իրենք չունեն պլանավորում, այսինքն գյուղատնտեսական աշխատանքների պլանավորում չի ներկայացվում և ըստ այդմ չեն իրենց հայեցողությանն են մնում, տարեկան ինչ մշակեն, որքան մշակեն և որքան արդյունք այդ ամենից կստանան։ Եվ կարծում են, որ տարվա վերջում, հա, այդ թնջուկը ստացվում է հենց չպլանավորված գյուղատնտեսական աշխատանքների պատճառով, ինչ կարծիք եք այս մասին։ Շատ կարևոր հարցերից մեկն է, որ գեր արտադրություն չունենալու համար իհարկե սեփականություն է շրջապատում, գյուղնախարարությունը չունի սեփականություն, ինքը սա կոլեկտիվ տնտեսություն չի, սա պետական տնտեսություն չի, պետական պլանավորման մասին չեք խոսում, ես ինչպես հասկանում եմ, այլ խորհրդակցական պլանավորման մասին է խոսքը գնում, որը պարզապես գյուղնախարարությունը պետք է իր մասնագետների միջոցով պլանավորի, որքան է մեզ, և կարտոֆին անհրաժեշտ տվյալ տարում, որքան լոլիկ, որքան էս, և մարդկանց պարզապես խորուրդ տալ, որ այս քանակի, որ քանակի ինչ ցանվի, իհարկե դա պիտի կատարվի, դա բոլոր երկրներում է կատարվում, մենք շարժախ ենք լսում համուլից, եվրոպական երկրում ասին դեղցի ծառերը կդրի թափի, սրանից հետո կուկուռուզ կցանես, վճարելով այգու դիմաց, մենք առանց վճարելու, նույնիսկ ոչ մեկ վճարել չի պահանջում, ոչ էլ կարան տան, գոնե խորուրդ տան, որ այդքան կարտոֆիլ մի ցանեք, որ անցյալ տարի կարտոֆիլի գինը 250 դրամ էր, եւ ինչ, դա չի նշանակում, որ եթե բոլորը տեկող տարի կարտոֆիլ ցանեք, նորից 250 դրամով կվաճառեք, հասկանում եք, այսա խնդիրը, պետք է պլանավորվի անպայման, պլանավորվի այդ իմաստով, պլանավորվի ծախսի ծավալները, պահանջարկի ծավալները և խորուրդ տրվի պարզապես տնտեսվարողներին, խորուրդի պա, ես չեմ կարող իմանալ, չէ, եթե հացահատիկ եմ ցանել կամ կարտոֆիլ, ես չեմ կարող ողջ Հայաստանի պահանջարկը ինքս հաշվարկել, ինքս պրոգնոզը տալ ու ասել ինչքան ցանեմ կարտոֆիլ, մի տարի հենց բիբարը լավ եղավ, այնուս տարի սաղ բիբար ցանեցին, սաղը տենց էլ տարան թափեցին,
Այդպես պետք է չլինի, իհարկե պետք է պլանավորվի, հաշվարկվի, պահանջարկը հաշվարկվի, արտահանման հնարավորությունները հաշվարկվի, այս ամեն ինչի պրոգնոզը պիտի դրվի սեղանին, ֆերմերների, գյուղատնտեսների, տնտեսվարողների, որպեսզի նրանք հասկանան, որ գեր արտադրություն չտան, որից հետո չեն կարողանա վաճառել որից դու միան գնա։ Որն է այս պարագայում գյուղատնտեսության նախարարության գործառույթը, եթե գյուղացին ունի արտադրանքը իրացնելու խնդիր, մթերող գործարանն ունի արտադրանքը ընդունելու խնդիր եւ շուկայում կա խնդիր այդ ընդհանուր գոյացած արտադրանքը վաճառելու առաջարկի ու պահանջարկի խնդիր։ Ինչով է զբաղված այս պարագայում գյուղատնտեսության նախարարությունը, որպես կառույց, ինչ գործառույթ ենք իրականացնում, ինչ օգուտ ենք տեսնում գյուղատնտեսության նախարարությունից առհասարակ։ Ձեր բարձրացրած հարցը ուղղակի միայն գյուղնախարարին վերաբերվել չի կարող։ Հասկանում եք, գյուղնախարարությունը նույնիսկ այն բոլոր ոլորտները չի տնորինում, որը մտնում է գյուղատնտեսության նախարարության ոլորտում։ Եթե իմ այդ բոլոր հարցերի բարձրացումից հետո ջրային տնտեսությունը որոշակի առումով ներառեցին գյուղատնտեսության մեջ 4-5 տարի բարձրաձայնելուց հետո, շատ ոլորտներ կան, որ պարզապես չի տնորինում, բայց արտահանման հետ կապված հարցը միայն դնել գյուղանախարարության վրա եւ պահանջել, որ պիտի կազմավորես, պիտի ձևավորես, չէ, դա մեր բոլորի խնդիրն է։ Ես մեկ անգամ ասել եմ, դեսպանությունները ինչով են զբաղված Հայաստանի մեր դեսպանները։ Մենք տեսնում ենք ստեղի դեսպանները ոնց են պաշտպանում իրենց տնտեսվարողների շահերը, ստեղ ընդեղ ինչ որ բիզնեսներ ձեռք գցելով, մեկը որոտանն է առնում, մեկը գազերն է առնում, մեկը այս առնում, մենք ինչ ենք անում, ինչ առանք, քանի սուպերմարկետի հետ պայմանագիր բերեցինք Հայաստան, նստած դեսպանները ընդ բացի վիզա ծախելուց կամ մեքենայի համար դեսպանական հարուստների վրա ծախելուց ինչով են զբաղված, ինչով են զբաղված մեր քույր ու եղբայր մարսպետները տարբեր երկրների հետ, քույր ու եղբայր քաղաքները, ուտել խմելով ինչով են զբաղված։ Այս հարթության վրա պետք է նայել տնտեսության զարգացումը եւ արտաքին շրջանառության զարգացումը, առաջին հերթին այս հարթության վրա պետք է նայել։ Եթե դեսպանը, այն երկրի դեսպանը, որը մեկ տարվա ընթացքում գոնե 1%-ով ապրանքա շրջանառությունը չապահովեց, չբարելավեց, գոնե 1%-ով, նա պետք է հետ կանչվի, մյուսը գնա։ Ուրեմն ինքը բանի պես ինքը նստած ընդ մենակ մեքենայի համար է ծախում ու իր ընտանիքի համար քեֆ է անում, ընդ մեկ էլ ստից այդ շոպինգ եսի մինչին գանողներին է դիմավորում ու ճանապ, մեզ տենց դեսպաններ պետք չեն, մեզ տենց դեսպաններ, մենք ինչ խնդիր ունենք, ես չգիտեմ, ասենք Կորեայի հետ կամ Չինաստանի հետ, այդ ինչ գլոբալ քաղաքական, աշխարհակաղաքական խնդիր կարող ենք ունենալ, դա ինչ որ հերը երկրի հետ որտեղ դեսպան ա նստած։ Ինչա, պատերազմի ենք պատրաստում դրա հետ, ինչ ենք հարաբերությունները արտաքին քաղաքականության հիմնական բուն նպատակը դա տնտեսական կապերի զարգացումն ա։ Առաջին հերթին դա է դրանով, եթե չեն անում, ասում եմ, պետք է կրիտերիա դրվի, դեսպան մի տարվա մեջ ապրանքաշրջանառությունը այն երկրում, որտեղ դեսպանը չավելացավ այսքան տոկոսով, հետ ես գալի գնում ես քո համար, թե ինչ ուզում ես, փետը կտաշի, ինչ արի, ինչ ուզում ես արա, մի ուրիշն է գնում ընդ է, այդ դեպքում էլ մենք ունենանք արտաքին նորմալ առևտուր, զարգացող առևտուր կունենանք։ Միայն դրել գյուղատնտեսնախարարը այդպես ֆունկցիաները մեծ հաշվով չունի։ Եկան մի քանի գյուղնախարար, եկան խոսացին, ինչ որ բան պայմանավորում, բայց դա այն հարթությունը չի, ամենօրվա աշխատանքը չի։ Այս ինչ են կարող չանտեսել նաև Եվրասիական տնտեսական շուկայում Հայաստանից արտահանվող մթերքների բազմաթիվ խոչընդոտներին, հա, այսինքն մեր արտահանողներն ունենում են բազմաթիվ խնդիրներ կապված փաստաթղթաշրջանառության հետ, ռուսական շուկայում առաջնահերթությունը ռուսական մթերքին տրվող խնդիրների հետ, այսինքն միակ շուկան Ռուսաստանը եւ այնտեղ էլ բազմաթիվ խնդիրներով Եվրասիական տնտեսական շուկան ուր տարավ մեր գյուղատնտեսությունը, այսքան տարիների ընթացքում մենք ունենք ի վերջո արդյունք։ Մենք այն ապրանքը չունենք, որպեսզի մենք վատ ենք աշխատում արտաքին աշխարհի հետ, ես նորից եմ կրկնում, մենք այն երկիրը չենք, այն ապրանքը չունենք, այն ծավալները չունենք, որպեսզի մեզ համար լիներ պրոբլեմ արտահանումը։ Պրոբլեմ արտահանման մեջ է, պրոբլեմը դրա կազմակերպման մեջ է։ Ես նորից եմ, ի՞նչ անշան, մենք ինչքան ես իմ կարտոֆիլ ունենք, որ չկարա, այս տարի նույնիսկ կարտոֆիլ ենք ներկրել, նա հասկանալի էր, այդ կարտոֆիլի ներկրումը, վաղահաս կարտոֆիլը մեզ մոտ ընկավ կարկտահարման տակ եւ այլ եւ այլ ինչ որ ներկրում կատարվեց, բայց մենք ի՞նչ ենք արտադրում, որ մի մարզը բավական է Ռուսաստանի, որ ուտի, Չինաստանի մի գյուղը բավական է, որ մեր եղածն ուտի,
հասկանում եք։ Եթե տալիս էինք, ասում եմ, գիրո նայրիտի հոսքագծերը տվեցինք Չինաստանին, մի գյուղի պայման դնեինք դեմները, մի գյուղը պիտի մեզանից ապրանք առնի։ Բավական էր, որ Հայաստանում ապրանք չմնար, մեզ էլ ուտելու չմնար, բոլորը արտահանեինք, չբավարարեինք այդ գյուղում։ Աշխատանք չկա, տալիս են անձնական շահ ստանալու համար, ոչ թե երկրի մասին մտածելու համար, որևէ բան կազմակերպելու համար, ինչ տվել ենք մեջը փայ են մտել։ Բացարձակ ոչ մի կապ չունի երկրի, երկրի տնտեսության, տնտեսության ապագայի զարգացման հետ։ Սկսել է պետք յուրաքանչյուրը իրենից, հակառակ դեպքում ոչ մի բան դուրս չի գա։ Մենք պետք է վաղվանից կոռուպցիա չունենանք, վաղվանից կաշառք չունենանք, վաղվանից քվոտա չունենանք, վաղվանից տնտեսությունը պիտի ազատականացվի ու ամեն ինչ շատ արագ իր տեղը կընկնի։ Ուրիշ ոչ մի բան չի օգնի, ուրիշ ոչ մի բան չի օգնի։ Պարզապես պետք է ունել ազատ տնտեսական հարաբերություն։ Մեր մոտ մինչև հիմա ամեն ինչ քվոտավորված է բացարձակապես, հասկանում ես։ Դա ոչ կարող է, տես տնտեսություն երբեք չի զարգացել, չի զարգանա։ Յուրաքանչյուր ինքը իրենից մինչև չսկսենք, սկսած վերևից ներքև, ոչ մի բան երկրում ոչ կզարգանա, ոչ էլ ինչպես շարունակվում է արտագաղթը աճել կաճի, ինչպես աղքատությունը աճում է կաճի, ինչպես կարկուտը խփում է կխփի, կարկուտը միշտ էլ խփած տեղն է խփում։